Հուսով եմ ուժեղ եք։ Ողջունում եմ ձեզ։ Ես շատ ուրախ եմ։ Ես վստահ եմ, որ մեր երիտասարդությունը մեր կողքին է։ Եվ ոչ միայն վստահ եմ, մենք դա տեսնում ենք, մենք դրա համար շատ ուրախ ենք։ Ցանկանում եմ, որ բոլորդ ակտիվանաք, բոլորդ պայքարեք, որովհետև դուք հասկանում եք, որ մեր պայքարը հիմնականում ձեր ապագայի համար է։ Հիմնական շահառուն դուք եք լինելու։ Շատ մոտ է ժամանակը, երբ մենք ձեզ կազատենք Փաշինյանի ղժղժոցից։ Ինձ թվում է, ձեր ականջներն էլ արդեն հոգնել են դրա անիմաստ ղժղժոցներից ու դուք ավելի հոգնած պետք է լինեք այն չարիքից, որ այս մարդը բերեց մեր երկրի գլխին։ Ես ձեզ չեմ ուզում բացատրեմ, վստահ եմ դուք բոլորդ նույնիսկ ինձանից շատ եք կարդում, շատ եք համոզվում, որ 8 տարվա մեջ այս մարդը մեզ ավելի շատ վնաս տվեց, քան միգուցե 100 տարվա մեջ մնացած բոլոր ղեկավարները։ Ինքը ամեն օր մեր երկիրը տանում է դեպի անդունդ։ Դա քաղաքական քարոզչություն չեմ անում, դա իրոք այսօրվա իրականությունն է, դուք տեսնում եք, եթե մարդը կարողացավ իրեն թույլ տա հարձակվի մեր եկեղեցու վրա, մեր ինքնության վրա, ձեզ ասում է չնայեք հանկարծ Արարատ լեռանը։ Ես վստահ եմ, որ դա ոչ մի երիտասարդի չի տալիս ցանկություն հետևեն իրեն, բայց միայն լռելով, միայն վախենալով այս հարցը մենք չենք լուծելու։ Դուք տեսնում եք, մենք չենք վախենում։ Գոհարը չվախեցավ, Նարեկը չի վախենում, Մելոյան Գոհարը ավելի ագրեսիվ է դառել։ Դրա համար ես ցանկանում եմ, որ այս 6-7 օրը դուք ավելի ակտիվ ու ագրեսիվ դառնաք։ Միայն ագրեսիվությամբ մենք կարող ենք հաղթել, նույնիսկ հայ մարդուն չեմ ուզում կոչել թշնամի, բայց իր արարքներով մեր երկրի հանդեպ իրեն ուրիշ բառով էլ հնարավոր չի կոչել։ Այս խմբակը իրոք թշնամություն է անում մեր երկրի հետ։ Սրանց պլանների մեջ բերեն մեր երկիրը, նորից լցնեն իրենց սիրելի ադրբեջանցիներով, ու հետագայում վստահ եք, որ մյուս կողմից էլ թուրքերն են գալու և կունենանք այն պատկերը, ինչը որ Սաակաշվիլին բերեց Բաթումիի գլխին։ Եթե դուք եղել եք Բաթումի կամ գնացեք նայեք, այսօր Բաթումին համարվում է վրացական, բայց առանց վրացիների։ Մենք էլ կունենանք հաստատ Սյունիք առանց հայերի, հաջորդը Վայոց ձոր առանց հայերի և այսպես շարունակ կգանք կհասնենք մինչև Տաշիրին։ Տաշիրը մենք հաստատ դրանց մոտիկ չենք թողելու, նայեք։ Եթե միասին ենք, ուրեմն սկսում ենք պայքարել առաջինը Սյունիքի համար, բոլորս միասին։ Թե չէ հենց սկսեցին, արդեն դատարկում են գյուղերը Սիսիանում, արդեն կամաց-կամաց սկսել են դպրոցներ փակել, դա միայն արվում է, որ դուք իմանաք ադրբեջանցիների համար։ Դրա համար դուք պետք եք, նույնիսկ պարտավոր եք պայքարեք այսօր, վաղը ուշ է լինելու։ Պետք է մեր երիտասարդությունը միանա, միասին պայքարենք, որովհետև առանց երիտասարդության մենք այս պայքարում հաղթանակ չենք տանելու, քանի որ մեզ համակրողները հիմնականում երիտասարդներն են։ Դուք վստահ եք մեզ, մի կասկածեք մեր հաղթանակի մեջ, մեր հաղթանակը, բայց իմացեք, կախված է երիտասարդությունից։ Եթե երիտասարդությունը մասնակցում է ընտրություններին, մենք Փաշինյանին ճանապարհում ենք։ Ես ուզում եմ դուք ամենակարևորը վստահ լինեք, հույսով լինեք, մենք շատ մոտ ենք հաղթանակի, շատ մոտ ենք ազատագրելու մեր երկիր այս չարիքից։ Նորից եմ ասում, շատ կարևոր է ձեր ակտիվությունը։ Մենք ցանկություն ունենք հաղթենք ձեր հետ միասին, որովհետև ամեն ինչ անելու ենք ձեր համար։ Դուք օգտվելու եք մեր իշխանությունից։ Մեզ շատ են պետք տաղանդավոր երիտասարդներ։ Իսկ ես վստահ եմ, որ հայ երիտասարդների ամեն երկրորդը տաղանդավոր է։ Հնարավորություն չեն ունեցել իրենց տաղանդները ցուցադրեն, իրենց, դուք երևի հիշում եք, մի քանի տարի առաջ Գոհարն էր զբաղվում, մենք հատուկ ծրագիր էինք անում, հիշում եք, որ ստարտափերը, նոր մեր երիտասարդների ստարտափերը մենք ֆինանսավորում էինք, որ բացեինք մեր երիտասարդներին, ոգևորվեին, մտնեին բիզնես, 13-ը հաջողեցին, արդեն զարգանում են որպես բիզնես, դրա համար մենք շատ ուրախ ենք։ Սրանք ամեն ինչից վախենում են։ Ալիևից վախենում են, Էրդոգանից վախենում են, Ֆիդանից վախենում են, ինձնից վախենում են, բոլորից վախենում են։ Դուք տեսնում եք, մարդիկ էլ չեն վախենում, գան մեր հանրահավաքներին, մարդիկ էմոցիա են ցույց տալիս հանրահավաքներին, մարդիկ պատրաստ են աշխարհ շուռ տալ հանրահավաքներին։ Դրա համար մենք պետք է ձեզ հետ միասին առաջնորդենք այս պայքարը։ Մեր երիտասարդությունը պետք է իրոք դուրս գա պայքարի իրենց դեմքով։ Սա է միակ ձևը, սա է, չկա ուրիշ տարբերակ։ Այս մարդիկ լավ նստել են այս աթոռին, ավելի ճիշտ իրենց նստեցրել են այդ աթոռին, տարիներ շարունակ շատ օգտվեցին, հիմա էլ համընկել ա բերանները, չեն ուզում գնան։ Այսինքն չեն ուզում կտրվեն ոչ աթոռից, ոչ իրենց այս հնարավորություններից։ Բայց մենք կտրելու ենք ամեն ինչից։ Իրենք էլի հնարավորություն չեն ունենալու օգտվեն մեր երկրից։ Վստահ եղեք, մենք շատ ակտիվ կյանք ենք ստեղծելու մեր երիտասարդների համար բոլոր բնագավառներում։ Դուք նույնիսկ չեք ճանաչելու մեր երկիրը։ Ամեն ինչ անելու ենք երիտասարդների համար, որովհետև դուք եք մեր ապագան, որ նորից չծնվի հաջորդ Փաշինյանը։ Մենք հետ ենք բերելու մեր պատմական հերոսներին, մեր նոր ժամանակների հերոսներին։ Մենք ամեն ինչ կանենք, որ մեր երիտասարդները նվիրվեն մեր իսկական հերոսներին։ Իրոք, էլ չպետք է ունենանք նոր փորձություններ, նոր փորձեր, այսպիսի մարդիկ, ով չի սիրում իր հայրենիքը, ով բացարձակ կապ չունի իր հայրենիքի հետ, պետք է համարվեն վտանգավոր, չնայած հիմա մեր ժողովուրդը հիմա տեսնում է, որ այս մարդը վտանգավոր է, այն փողոցներում վազվզում է կանանց հետևից, ցույց է տալիս, որ ինքը շատ վտանգավոր մարդ է։ Ես կուզենայի մի հատ Նարեկն էլ իր խոսքը ասեր, հետո կանցնենք հարց ու պատասխանի։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան։ Հիմնական բանը, որ ես բոլորին փոխանցել եմ, դա եղել է պատասխանատվության զգացումը, որ եթե մարդ կարողանում է իր վրա պատասխանատվություն վերցնել, ինքը գիտակցում է ցանկացած բանի արժեք, գիտակցում է իր արժեքները, ազգային արժեքները ու գիտակցում է նաև իր հայրենիքի արժեքը։ Ու մեզ պետք են այնպիսի երիտասարդներ, ովքեր որ իրենց վրա կվերցնեն պատասխանատվություն, գիտակից ու պատասխանատու երիտասարդներ։ Ես կարծում եմ, դուք այստեղ եք, որովհետև գիտակից եք այնքան, որ հասկանում եք, որ պետք է պահանջատեր լինեք, իրավատեր լինեք ու դուք եք որոշում կայացնողը, թե ովքեր են ձեր կյանքը կառավարելու։ Մեր Սահմանադրությունը մի ճշմարտություն ունի, ասում է, որ ժողովուրդն է իշխանության աղբյուրը։ Արդեն 8 տարի է այդ ժողովրդի կամքը շահարկելով, անդադ ժողովրդին հղում կատարելով, կամաց-կամաց այդ իշխանությունը հեռացրին ժողովրդից։ Այստեղ ներկա է մի տղա, ով որ, երբ որ մենք նոր էինք մեկնարկել մեր ձևով շարժումը եւ հայտարարել էինք այն մասին, որ մենք տաղանդավոր երիտասարդներին ենք աջակցելու, իր հայրիկը Գևորգը մեզ դիմեց եւ պատմեց, որ իր տղան Մանվելը Առաքելյան պետք է մասնակցի շախմատի Եվրոպայի չեմպիոնատին եւ մեր աջակցության կարիքը ունի։ Մանվելը հիմա այստեղ է, եթե ինձ լսում է, խնդրում եմ թող առաջ գա։ Այն ժամանակ մենք չունեինք սահմանափակումներ, դեռ շարժում էինք եւ չկար նախագահի հրամանագիրը, որով բարեգործությունը համարվում էր ընտրակարշակ եւ մեր ձեռքերը կապված չէին։ Մանվելը այստեղ է, որպեսզի ձեր ձեռքը սեղմի եւ իր շնորհակալությունը հայտնի, որ ժամանակին մենք կանգնեցինք իր կողքին եւ ինքը իր տարիքայինի չեմպիոնն է հիմա շախմատի։ Հիմա կուզենայի, որպեսզի հետաքրքիր լիներ, պատասխանեի ձեր հարցերին։ Նախ այն հարցը, որ ինչ անել, որպեսզի երիտասարդները բարձրագույն կրթություն եւ բավարար կրթություն ստանան Հայաստանում, եւ երկրորդը աշխատանքի հարց։ Մենք ծանոթ ենք ձեր 300,000 աշխատատեղի ծրագրին, բայց ինձ հետաքրքիր է առանձին երիտասարդների հետ կապված, թե ինչ ենք պլանավորում։ Շնորհակալություն։ Մենք դրա մասին շատ չենք խոսել, բայց ես 16 թվականից ամեն տարի հատկացրել եմ 3,5 միլիոն դոլար, որ մեր այն տաղանդավոր երիտասարդները, ովքեր ցանկություն ու հնարավորություն ունեն սովորեն արտասահմանի լավագույն վուզերում, ֆինանսավորել ենք, բայց իրենցից ոչ մեկը մինչև այսօր դրա մասին չգիտի։ Ես միշտ տեսել եմ հայերի մեջ տաղանդը եւ ամեն ինչ անելու ենք, որ դա զարգացնենք արդեն Հայաստանում։ Դուբայ արդեն ապացուցեց, հիմա ոչ մեկը չի ուզում իր երեխային Լոնդոն ուղարկի սովորելու, բոլորը վազում են Դուբայ, որտեվ ամենալավագույն դպրոցները, ամենալավագույն վուզերը աշխարհի մասշտաբով, բոլորը արդեն իրենց ներկայությունը ունեն Դուբայում։ Իսկ մեզ ի՞նչն է խանգարում, որ ով մեզ պետք է, բոլորը լինեն Հայաստանում։ Ну, Հայաստանում չենք կենտրոնացնելու միայն Երևանի վրա, մենք այնպիսի քաղաքականություն ենք տանելու, որ զարգացնենք մարզերը։ Դրա համար թե կրթությունն ենք տեղափոխելու մարզերը, թե գործարաններ ենք կառուցելու մարզերում, առաջի հերթին մարզերը պետք է զարգացնենք, որ չհայաթափենք մարզերը, որտեվ Փաշինյանի ընկերը, շեֆը սպասում է, երբ հնարավորություն ունենա, իր Փաշինյաներով լցնի մեր մարզերը։ Դրա համար մենք իրոք դրան շատ մեծ նշանակություն ենք տալու։ Մենք պետք է փոխենք մեր հասարակության այս վերջի տարիներին ձևավորած մենտալիտետը, որ մենք թույլ ենք, որ մենք հնարավորություն չունենք, բոլորը, դրա համար մեր կուսակցության անունը դրել ենք ուժեղ, որ միանգամից մարդկանց ներշնչենք, որ ուժ ա պետք, ուժեղներն են պետք հիմա։ Մեզ պետք չեն վախկոտները, մեզ պետք չեն թույլերը, մեզ միայն ուժեղներն են պետք։ Ես կուզենամ, որ դուք մեզ ասեք, ո՞րն է ձեր բիզնես հաջողության գաղտնիքը։ Ну, շատ անսովոր բան եմ ասելու, բայց գլխավորը, որ դու չերևաս, որպես միայն բիզնեսմեն։ Հենց դու ցույց տվեցիր, որ դու ընդամենը բիզնեսմեն ես, որովհետև միանգամից քեզ կուլ են տալիս։ Դու պետք է ցույց տաս, որ դու ուժեղ մարդ ես, այն Փաշինյանը, որ այն մեր բառը փչացրեց, մենք հիմա նորից հետ ենք վերադարձնելու խոսույթ, դուխով ես, ու մնացածը արդեն դուք պատկերացնում եք, էլ ինչ ա պետք դրա համար, անպայման պետք է ինտելեկտ ունենալ, գիտելիքներ ունենալ, որովհետև առանց դրա ինչ էլ դու ուզում ես անես, եթե դու գործից չհասկացար, լինում են պատահականություններ, բայց երկարատև տարիներ շարունակ չունենալով այս հատկությունները, ես որ ասեցի, անհնար է։ Նույնիսկ եթե դու քեզ հաջողվեց աշխատել այդ մեծ գումարները, պաշտպանելը դառնալու է անհնար, որովհետև դու ինչքան բարձրանում ես, քեզ վրա նայողները ավելի շատանում են ու ավելի ագրեսիվ են դառնում։ Եթե դու չունեցար այդ իմ ասած հատկությունները, հատկանիշները, դու շատ արագ կորցնելու ես ամեն ինչ, քեզ չեն ներելու ոչինչ։ Դրա համար շատ կարևոր է, որ մարդը իրեն հենց սկզբից դաստիարակի ինքը իրեն, որ ինքը ուժեղ է, որ ինքը դուխով է, որ ինքը շատ գիտելիքներ ունի, ինքնավստահ լինի ու ամենակարևորը պարկեշտ լինի։ Եթե դու հավատում ես քո ուժերի վրա, պետք է ամեն ինչ անես, հասնես քո ուզածին։ Հիմա երբ մեր ծրագրը ես հասկացա, որ դուք նայել եք, տեսնում եք մենք ինչ բարձր նշաձող ենք դրել, 300,000 աշխատատեղ 5 տարում, որ դուք պատկերացնեք դա ինչ է, կարող եք նայել տնտեսագիտական մոտեցում ցույց տվեք, նայեք, Ռուսաստանի նման պետությունում 5 տարվա ընթացքում մոտ 145 միլիոն բնակչություն ունեն, 300,000 աշխատատեղը համարյա անհնար է անել, բայց մենք դրել ենք այդ նշաձողը, քանի որ մենք ժամանակ չունենք։ Եթե մենք չապահովենք մեր շրջանների հիմնականում բնակչությանը, մոտ 500,000 մարդ անգործ նստած են։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ բոլորը մտնեն կյանք։ Առաջի հերթին ուշադրություն ենք դարձնելու մեր մարզերի կանանց վրա, որովհետև իրենք պարտավոր են աշխատեն, իրենք պարտավոր են ավելի ինքնավստահ լինեն։ Մենք Տաշիրում հասել ենք դրան։ Իսկ դա եթե չենք անում, հավատացեք, հայաթափում ենք շրջանները։ Փոփոխությունների ժամանակ մարդիկ, որոնք հիմա զբաղեցնում են որոշակի պաշտոններ, չեն ոչ միայն չեն կրել պատասխանատվություն իրենց որոշակի ժամանակահատված պաշտոն զբաղեցնելու ընթացքում մեկ լումա օգուտ չտալու, այլև հակառակ վնաս տալու համար, այլև շարունակում են պաշտոնավարել։ Եվ ես որպես երիտասարդ եւ ունեմ մտավախություն եւ կցանկանայի, որ այդ մտավախությունը փարատվեր, փոփոխությունից հետո այդ մարդիկ հեռանալու են, թե հնարավոր է թիմային փոփոխություն լինի հանուն նրա, որ իրենք տարիներ շարունակ փորձ ունեն։ Մեր գլխավոր նշանաբանը համախմբելն է մեր ժողովրդին։ Այս բևեռացումը, որ ունենք մեր հասարակության մեջ, եթե մենք դա շատ արագ չենք լուծում այդ հարցը, եւ ես վստահ եմ, որ մեզանից բացի ոչ ոք չի կարող լուծել այս հարցը, դրա համար մեր համար նշանակություն չի ունենալու, որ կուսակցությունից են եղել, ինչ են աշխատել, մարդիկ որ չեն աշխատում, երկու տարբերակ կա, կամ իրենք աշխատող չեն, կամ իրենք ղեկավար չունեն։ Մեզ համար շատ կարևոր է լինելու մաքուր ձեռքերը եւ պրոֆեսիոնալիզմը։ Միգուցե շատ պրոֆեսիոնալներ սրանց թիմում էլ կան, ովքեր այս վախի մթնոլորտի տակ բացարձակ ցանկություն էլ չունեն աշխատեն։ Այդ մթնոլորտը, որ ձևավորել են մարդկանց մոտ, իրենք ինչ արեցին ամենավտանգավորը, որ կտրեցին հայ մարդու հույսը, հայ երիտասարդի հույսը, ձգտումը։ Ոչ ոք չի ձգտում ինչ որ քայլ անել, որովհետև համարում է դա վտանգավոր։ Եթե դու ուղիղ այդ խմբակի անդամ չես, բոլոր մնացածի համար հիմա վտանգավոր է Հայաստանում ապրել։ Դրա համար մենք այդ հարցը լուրջ ուսումնասիրելու ենք, չենք սկսելու տապորով ջարդել այդ ամեն ինչը, ինչ կա։ Ուսումնասիրելու ենք, թե մարդկանց միգուցե այնպիսի տաղանդավոր մարդիկ կան, որ ավելի բարձր պաշտոններ կստանան։ Մարդուն աշխատացնող է պետք առաջին հերթին, պետք է ունենա նորմալ ղեկավար, որ կարողանա աշխատացնի։ Մենք նայելու ենք մարդկանց, մարդու կերպարին։ Հարցս հետևյալն է, ես վստահ եմ, որ դուք եք Հայաստանի հաջորդ վարչապետը, արդեն որպես պարոն վարչապետ։ Մենք ինչպիսի քայլերի հաջորդականությամբ ենք, տնտեսական հաջորդականությամբ ենք պատրաստվում մարել մեր պարտքը, եւ երկրորդ մասով ինչպես եք դուք գնահատում Հայաստանի տնտեսությունը կարող է վերածվել միայն ներմուծող տնտեսական մոդելով երկրից, դառնալով վերջնական արտադրանք արտադրող եւ արտահանող երկրի։ Շնորհակալ եմ։ Նայեք, առաջին հերթին իրենք չեն կրկնապատկել, ավելի շատ են վերցրել, 6 միլիարդից հասցրել են 15 միլիարդի, այսինքն 2.5 անգամ են ավելացրել, բայց ես պարզ եմ ասում, որպես ոչ միայն տնտեսագետ, որպես բիզնեսմեն նույնպես։ Պարտքը վտանգավոր բան չի։ Եթե դու կարողանում ես ճիշտ կառավարել ռիսկերը, դա նույնիսկ, սենց ասեմ, եթե տալիս են, հանգիստ պետք է վերցնել, բայց պետք է ճիշտ կառավարել, ոչ թե պետք է պարտք վերցնել, ասֆալտ փռել, այսինքն ջնջել այդ գումարը, այ եթե իրանք այդքան պարտք վերցնելով, այդ գումարը հաստատ կհերիքեր մի քանի անգամ, նու երևի կեսն էլ կհերիքեր, որպեսզի 300,000 աշխատատեղ ստեղծեին, բայց մի ցենտ չեն ծախսել դրա վրա, ոչ մի գումար չեն ծախսել հավելյալ արժեք ստեղծելու համար։ Դրանով իրենք կյանքում ոչ թե չեն փակի պարտքը, այլ չեն էլ կարող մի ռուբլի նվազեցնել այդ պարտքից։ Իսկ ինչպես կարելի է նվազեցնել 300,000 աշխատատեղով։ Եթե սա մենք չենք անում, ժողովուրդ ջան, արդեն մեր տնտեսությունը, բյուջեն ձևավորված է շատ սխալ։ Միայն պետք է պարտք վերցնես, ապրես, ուրիշ տարբերակ չկա։ Այսինքն ընտրության առաջ են կանգնելու։ Մանկավարժը աշխատավարձ պետք է ստանա, թե պարտք վերցնենք։ Բժիշկը պետք է աշխատավարձ ստանա, թե պարտք վերցնենք։ Թոշակ պետք է ստանան ժողովուրդը, թե պարտք վերցնենք։ Այ մենք շուտով գալու ենք սրան, որովհետև իրենք ինչով են աճեցրել հնան, միայն պարտքով։ Այսինքն դու պարտքը վերցնում ես, ծախսում ես, հնան ավտոմատ այդ չափով աճում է։ Ուրիշ ոչ մի բան չեն արել հնա աճեցնելու համար։ Երկրորդը դուք այդ պատերազմի արդյունքն է, որ այն որ կոչվում է ռեէքսպորտի հաշվին, այսինքն գումար է ֆռացել Հայաստանի բյուջեն, դրանից մի ցենտ օգուտ չի ունեցել, բայց թվերը նայում ես, եկել գնացել է, ինքը հնայի մեջ դեր է ունեցել, չկա ոչ մի հավելյալ արժեք, իրենք ոչ թե չեն ստեղծել, փակել են ձեռնարկությունները ու փակելով գնում են, ոչ մի բան չեն կարող։ Նարեկը Հրազդանում, եթե նայել եք մեր հանրահավաքը, հայտարարեց, որ երեք ընդամենը Հրազդանում կա երեք խոշոր ձեռնարկություն, երեքն էլ փակել են։ Այսինքն ոչ մի քայլ չեն արել, որ ինչ որ երկիրը զարգանա։ Դրա համար ինձ թվում է մենք ճիշտ ժամանակին գալիս ենք եւ զբաղվելու ենք այդ բոլոր հարցերով։ 300,000 աշխատատեղ։ Հենց մենք այս հարցը լուծում ենք, մենք միանգամից լուծում ենք պարտքերի նվազման հարցը, թոշակների բարձրացման հարցը, մանկավարժների, բոլոր աշխատավարձների հարցը ու կունենանք լրիվ ուրիշ երկիր։ Ու ամենակարևորը զրո աղքատությամբ։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, որպես ուժեղ Հայաստանի առաջնորդ, ինչպիսի հստակ քայլերով եք սկսելու երկրի արժանապատվության վերականգնումը և երիտասարդների շրջանում կոտրել այս հուսահատությունը։ Շնորհակալություն։ Դա ամենահեշտ հարցն է, Սոֆի։ Հենց մենք ձևավորում ենք կառավարություն, դուք տեսնեք, նույն օրը համ այդ հույսն է գալու, համ մեր նվաստացումներն են վերանալու, համ Ադրբեջանի նախագահն է խելոք տեղ ընկնելու։ Ինքը Եթե ստիպված լինեիք ունենալու մեկ հնարավորություն, ընտրելու մեկ ոլորտ, որում Հայաստանը պետք է կենտրոնանա մի քանի տասնամյակներ ընթացքում, որը կլիներ այդ ոլորտը և ինչու՞։ Առաջնահերթ լինելու են բոլոր ոլորտները զուգահեռ, քանի որ մենք պետք է զուգահեռ ստեղծենք արդյունաբերություն, զուգահեռ պետք է զարգացնենք տուրիզմը, ամեն ինչը զուգահեռ ենք անելու։ Եթե մենք որոշեցինք, որ այս ոլորտն է կարևոր Հայաստանի համար, մենք էլի հետ ենք ընկնելու։ Ես պատկերացնում եմ, ինչ պետք է անենք և զուգահեռ ամեն ինչ անելու ենք։ Ինձ համար ամենահաճելին լինելու է տուրիզմի ոլորտը զարգացնելը։ Ինձ թվում է դա ոչ միայն ինձ համար, ամբողջ Հայաստանի բնակչության համար դա հաճելի է լինելու։ Բայց մենք չենք կարող առանձնացնենք ոլորտներ, որովհետև այնքան բարձի թողի վիճակում այսօր մեր տնտեսությունը, մենք իրավունք չունենք գնանք մեկ ոլորտ զարգացնենք։ Ինձ խորապես անհանգստացնում է համատարած համակարգային ճգնաժամը, որը տանում է մեր երկրի վերջնական կործանմանը իր աղետալի հետևանքներով։ Խնդրում եմ նշել այն ուղիները, որի շնորհիվ կարող ենք ստեղծել նոր համակարգ և ինչպիսի մասնակցություն կարող է ունենալ այդ գործում երիտասարդությունը։ Շնորհակալություն։ Ինչպես ստեղծել, շատ հեշտ։ Հունիսի 7-ին գնալ անել ճիշտ ընտրություն։ Դրանից հետո ամեն ինչը շատ արագ, շատ միանգամից պետք է շատ մեծ փոփոխություններ անել։ Այս լճացումը, որ սրանք բերել են մեր երկրին, միանգամից պետք է նոր լուծումներ տալ։ Չի կարող ձեր ասած համակարգային լուծում ենք տալու։ Չենք կարող ասել այս բնագավառը կաճեցնենք, դրանից հետո անցնելու ենք այս սրան։ Ամբողջությամբ, ամբողջ համակարգը շատ արագ, շատ մեծ արագությամբ, ժամանակ չունենք։ Մենք ասել ենք 5 տարում պետք է չունենանք աղքատություն Հայաստան, բայց մենք դնելու ենք այդ նշաձողը ու հասնելու ենք դրան։ Մենք իրավունք չունենք ուրիշ ձևով շարժվենք։ Իմ հարցը այսպիսին է, քանի որ դուք բիզնեսում հսկայական ճանապարհ եք անցել և ունեք մեծ փորձառություն, ապա ո՞րն է ձեր կարիերայի ամենամեծ ձախողումը և ինչ դաս քաղեցիք դրանից, որը մինչ այսօր օգնում է ձեզ կառավարման մեջ։ Շնորհակալություն։ Ելենա, ճիշտը որ ասեմ, դուք չեք հավատա, բայց ես ձախողում չեմ ունեցել։ Ունեցել ենք կրիզիսներ երկրի հետ կապված։ Այսինքն պետությունը մտնում է կրիզիսի մեջ, մեզանից դա կախված չի, բայց ես բոլոր կրիզիսներից ավելի ուժեղ դուրս եմ եկել։ Կուզեի իմանալ, ինչպիսին է լինելու հունիսի 8-ից հետո ձեր համագործակցությունը այնպիսի ընկերությունների հետ, ինչպիսի Մունքն է, ինչպես եք պլանավորում համագործակցել նման։ Շատ հետաքրքիր բան եք ասում, ցանկացած ծրագիր, որը իրոք առողջացնում է մեր կրթությունը և հնարավորություն է տալիս զարգանալ մեր երիտասարդներին, իմացեք, միշտ ունենալու է առաջնահերթություն։ Մեր գլխավոր նպատակը մեր երիտասարդներին քաշենք կյանքի մեջ, որ իրենք դառնան ինքնավստահ, ուժեղ, որովհետև ես վստահ եմ, հենց դա մտցրեցինք, դուք տեսնեք, էլ մեզ անելու բան չի լինելու։ Մեր երիտասարդները, իրոք, ես դա անկեղծ եմ ասում, ես իմ կյանքում շատ եմ տեսել, նույնիսկ Երևանում ես տեսնում եմ շատ զարմանալի երիտասարդների, ովքեր արդեն բիզնեսի մեջ լուրջ հաջողություններ են ունենում։ Ուրեմն իմացեք, ամենաուշադիր ձևով ամեն ինչ անել ենք։ Շնորհակալություն շատ։ Իմ առաջին հարցը այն է, արդյոք դուք ապագայում ունեք որևիցե ծրագիր կապված IT ստարտափ ընկերությունների հետ, ու երկրորդն էլ որպես լուրջ բիզնեսմեն, ես ինձ համարելով սկսնակ բիզնեսմեն, ուզում եմ ձեզ այսպիսի մի հատ հարց տալ։ Գաղտնիքը շատ գիրք կարդալու մեջ է, թե առավոտը 6-ին վեր կենալու։ Չափավոր, ամեն ինչի չափավորն է պետք։ Պետք է ունենալ կրթություն պարտադիր, անպայման, բայց չֆիքսվել դրա վրա, որովհետև նորից եմ ասում, կյանքն է ավելի ճիշտ կրթություն տալիս։ Կարևորը ինչքան արագ դու մտնես կյանք։ Իսկ ինչ վերաբերում է ստարտափերին, մենք ոչ միայն IT ոլորտում, մենք միշտ ֆինանսավորել ենք, միշտ օգնել ենք բոլորին։ Բարև ձեզ, ես Արցախից եմ։ Ուզում եմ հասկանամ, ինչ կլինի, մենք բախտ կունենանք հետ գնալ Արցախ կամ ինչ որ այստեղ ինչ որ մի հատ փոքրիկ Արցախ ունենանք։ Նայեք, մենք այստեղ հաստատ փոքրիկ Արցախ կունենանք, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որ արցախցիները ստանան հնարավորություն անվտանգ վերադառնան Արցախ։ Դա մեր ամենաբարդ խնդիրն է լինելու, բայց ես վստահ եմ, մի քիչ ավելի շատ ժամանակ է դրա համար պահանջվելու, բայց վստահ եմ այդ հարցը մենք լուծելու ենք։ Շնորհակալություն, կներեք։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Հիմա իմ առաջի քայլերն եմ անում, ուզում եմ կայանամ, չեմ ուզում լինեմ ինչ-որ օֆիսի աշխատակից, փորձում եմ լինեմ մասնավոր, բայց շատ դժվար է տրվում։ Ոլորտում, ճարտարապետական ոլորտից եմ ես խոսում ներկա պահին, մասնավորները շատ են ու նրանց մեջ կան այնպիսի գիգանտներ, որոնք կոնկրետ որակ չեն ապահովում ու սկսնակ լինելով դու մտնում ես այնտեղ, փորձում ես կայանալ, ինչ-որ բան փոխել, սակայն գումարի համար առնվազն դու էլ ես դառնում այդ անորակների մեջ ու լճացում է գնում։ Հիմա ուզում եմ հասկանամ այդ հարցին ինչ լուծում կարող ենք տալ։ Ես խորհուրդ եմ տալիս երիտասարդներին, բոլորդ մտածեք մասնավոր բիզնեսներ ստեղծելու մասին, քանի որ մենք, դուք գիտեք, ամբողջությամբ ազատելու ենք հարկերից։ Դուք կարող եք բոլորդ նորմալ գումարներ վաստակեք, քանի որ աշխատելու եք միայն ձեր համար։ Ոչ ստուգող եք ունենալու, ոչ հարկ եք մուծելու։ Ես հասնելու եմ նրան, որ Հայաստանի բնակչության կեսը զբաղվի մասնավոր բիզնեսներով։ Դա է մեր երկրի ապագան։ Երբ մենք ասում ենք 300,000 աշխատատեղ, մենք խրախուսելու ենք երիտասարդներին, ստեղծելու ենք շատ մասնավոր բիզնեսներ, դրա համար զարգացնելու ենք տուրիզմը, որ տուրիզմի բնագավառում, դուք գիտեք, պետք է շատ հյուրանոցներ կառուցել, պետք է շատ ռեստորաններ, շատ լավ դիզայներների կարիք կլինի։ Մենք դրա կարիքը իրոք ունենք։ Հայաստանի դա ամենաթույլ կողմն է։ Ոչ նորմալ է, դուք որ ասում եք գիգանտներ կան, բացարձակ գոյություն չունի։ Ոչ գիգանտ, ոչ գիգանտ մինուս, ոչ ավելի մինուս գոյություն չունեն։ Մենք նոր զրոյից պետք է ստեղծենք այդ համակարգը։ Պետք է անպայման զարգացնենք ճարտարապետությունը։ Դուք նայեք, ինչ անորակ, անտեսք շենքեր են կառուցում Երևանում։ Չկա ճաշակ, հասկացողություն չկա։ Այ մի բան կարող եմ խոստանալ, 5 տարի հետո կտեսնեք ինչ Երևան ենք ունենալու իր տեսքով։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Գաբրիելա Հարությունյանն եմ, Հայաստանի շախմատի եռակի չեմպիոն, Եվրոպայի մեդալակիր։ Շնորհավորում եմ, Գաբրիելա։ Շնորհակալ եմ։ Իմ հարցը հետևյալն է, ո՞րն է ձեր կյանքի շարժիչ ուժը, որը ձեզ առաջ է տանում թե կյանքում, թե բիզնեսում։ Ամենակարևորը ամեն ինչի մեջ հաջողակ լինելը, այսինքն ոչ մի հարցում չպարտվելը։ Երբ դու անպայման ցանկություն ունես, որ հաղթես ամեն ինչում, դու համենայն դեպս շատ բաներում հաղթում ես։ Դրա համար շարժիչ ուժ հասկացողություն, օրինակ, ինձ համար չկա։ Ինձ ամեն ինչն է շարժում, ամենակարևորը հասնեմ արդյունքի։ Ինձ այս իշխանություն էլ պետք չի, բայց այս հաղթանակը շատ է պետք։ Դրա համար մենք գնալու ենք հաղթենք։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Նախ ասեմ, որ շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունեցա հարցս ուղղելու ձեզ։ Հարցս հետևյալն է. ինչ խորհուրդ կտաք իմ տարիքի երեխաներին, որ ապագայում ձեր պես հաջողակ լինեն։ Լավ կրթություն, համառություն, աշխատասիրություն և նորից եմ կրկնվում, մի քիչ աղջիկներին սա չի վերաբերվում, բայց ներքին դուխը պարտադիր է, ներքին ինքնավստահությունը պարտադիր է։ Եթե այդ ինքնավստահությունը մարդը չունի, որ ինքը կարող է հաջողակ լինել, ոչ մի բան էլ իրեն չի օգնելու։ Եթե դու տրամադրված ես միշտ կատարող լինել, դու միշտ կատարող ես լինելու, դու չես կարող հաջողակ լինել, լիդեր դառնալ, իսկ եթե դու հենց սկզբից ներշնչում ես քեզ, որ ես աշխարհը պետք է շուռ տամ, եթե աշխարհն էլ չհաջողվի, կեսը շուռ կտաք հաստատ, տրամադրվեք, որ դուք կարող եք։ Շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Ես մի խնդրանք ունեմ որպես հայ։ Խնդրում եմ, որ վերջին 8 տարիների ընթացքում վերահրատարակված բոլոր դասագրքերը խոտանեք, քանի որ կարծում եմ բոլորս քաջատեղյակ ենք, թե ինչ քամահրական վերաբերմունք կա հայ եկեղեցու, հայի արժեքների, առհասարակ հայոց պատմության վերաբերյալ։ Դուք գիտեք, չէ՞, ես ինչի համար եմ կալանավորված, այ դրա համար եմ կալանավորված, որ պատկերացրեք ամենացավալին, որ միայն ես կանգնեցի այդ արժեքների կողքին և դրա համար մինչև հիմա կալանավորված եմ։ Դա է լինելու մեր գլխավոր խնդիրը, վերադարձնենք մեր ամեն ազգայինը։ Մենք իրավունք չունենք, կործանվելու ենք։ Սրա ուշք ու միտքը թրկացնելն է Հայաստանը։ Մեր պայքարը, հաշվեք, ոչ թե իշխանության համար է, այլ չթրկանալու համար է։ Մենք դրան մատերի արանքով ենք նայում այսօր, բայց դուք չեք պատկերացնում ինչքան կործանարար է լինելու մեր պետության համար, եթե մենք հիմա մի թեթև հանդուրժեցինք, ամեն օր չպայքարեցինք սրա դեմ, մենք մեր երկիրը, մեր պետությունը տանում ենք թրկացման։ Հանուն ազգային արժեքների ու հանուն փոփոխության։ Համար 3։ Համար 3։ Օրինակ ոնց եք մտածում, ինքը իրոք կարողացել է, հա, իր ստերով օրինակ խաբել, հա, այդ եվրոպական լիդերներին, ու ինչպիսին կլինի այդ լիդերների ոնց որ վերաբերմունքը ձեր, մեր հաջորդ վարչապետի նկատմամբ ընտրություններից հետո։ Նայեք, Փաշինյանը ոչ մեկի չի հետաքրքրում, բացարձակ, ասենք ոչ մի տեսքով։ Մենք ունենալու ենք իրենց հետ շատ լավ հարաբերություն, շատ լավ, բայց մեր շահերին համապատասխանող, ոչ մի լուսանկար մեզ հետաքրքիր չի, եթե մեր երկիրը օգուտ չունի, ոչ մի երգել, պարել մեզ հետաքրքիր չի, եթե մեր երկիրը, մեր ժողովուրդը դրանից օգուտ չունի։ դուք ծրագիր ունեք հաշմանդամության խնդիր ունեցող անձանց համար, որ վերացնենք գոնե այս խնդիրը։ Դրա համար ծրագիր պետք չէ, դրա համար հոգատարություն է պետք։ Մենք դա կազմակերպենք եւ բոլորը իրենց համար կունենան ամենամեծ հոգատարությունը։ Պարտադիր մենք պետք է մտածենք մեր ժողովրդի բոլոր խավերի մասին։ Մենք ամեն ինչ անելու ենք դրա համար, մի կասկածեք։ Շնորհակալություն շատ, բոլորիս հաղթանակ եմ մաղթում։ Ապրես։